Մեկ շաբաթ է չեք աշխատում եւ դեռ հայտնի չի երբ եք աշխատելու։ Ինչ կասեք, հա, որն է այսօր այստեղ հավաքվելու պահանջը ձեր։ Ժողովրդի պահանջն է, որովհետեւ տնօրենին մոտենում են, տնօրենը ոչինչ չի կարողանում պատասխանել։ Ժողովրդի պահանջն է, որովհետեւ բոլորը վարկերի մեջ են, պետք է աշխատեն, անպայման զավոդը պետք է բացվի, որովհետեւ առաջինը պետք է մտածել ժողովրդի մասին։ Ժողովուրդը շատ վատ վիճակում է, բոլորը բանկերում խնդիրներ ունեն, բոլորը մի հոգին երեք բերան է կերակրում։ Եւ այս անպայման պետք է այս հարցը բարձրացվի, որտեւ մեկ շաբաթ չենք աշխատում եւ պարզ չի ինչքան պետք է փակվի զավոդը։ Իմ խնդրանքն է, որպեսզի մեզ լսեն, ժողովրդին աջակցեն, ժողովուրդը ոչ մի բանում մեղավոր չի, պետք չի մուռը ժողովրդից հանել, պետք է ամեն ինչը շատ ավելի ցիվիլ անել, որովհետև հիմա ես խոսում եմ, շատ հուզվում եմ, որովհետև իմ համար բոլորը, սա իմ ընտանիքն է, ես բոլորի մասին մտածում եմ, բայց ոչինչ չեմ կարող անել։ Իսկ սա պետական ստատուսով պետք է այս հարցը լուծվի։ Խնդրում եմ, այս ամեն ինչը կարող եք ցույց տալ, որպեսզի բոլորը տեսնեն հեռուստացույցով, չգիտեմ, նայեն եւ հասկանան, որ 500 հոգի պլյուս 1500 հոգի սոված են թողնում, պարտքերի մեջ է ժողովրդին։ Խնդրում եմ, անձնականը գործնականի հետ մի խառնեք։ Խնդրեմ։ Աշխատում ենք, ճիշտն ասած, այսօր ինչու եք հավաքվել ստեղ մեկ շաբաթ։ Պորտը, մենք ինչքանով ենք մեղավոր, հարկեր ունենք, վարկեր ունենք, բոլորս բանկերին պարտք ենք։ Ո՞վ ա մեր փոխարեն այդ մուծումներն անելու։ Ես ուզում եմ հասկանամ, բանվորը ինչ մեղք ունի այս ամեն ինչի համար։ Թող արագ լուծում տան, ընթացք տան, մենք էլ աշխատենք, մեր անցնենք մեր սովորական աշխատանքին։ Ինչով ենք մենք մեղավոր։ Քանի տարի է աշխատում եք, սա է ձեր ապրուստը։ Ես 8 տարի է աշխատում եմ, ոչ մի օր չի եղել աշխատավարձի ուշացում, ինչ որ վատ բան մենք չենք նկատել պարոն Ծառուկյանի կողմից։ Փառք Աստծու, մինչև հիմա շատ շնորհակալ ենք, որ աշխատանք ունենք այս դժվարին պահին, վարկեր ունենք, հարկեր ունենք, ուսանող ունենք, ո՞նց ենք պահելու։ Ուզում եմ իմանամ, ուզում եմ հասկանամ, կառավարությունը ինչ ա մտածում։ Երևի միակ մարդն ա աշխարհում, որ պարտք, վարկ չունի ու չի մտածում հասարակ մարդկանց մասին։ Բա մենք ինչ մեղք ունենք։ Էսի վիճակ ա, ու մեր նման հազարավոր աշխատողներ։ Չի կարելի, չէ՞։ Թող ընթացք տան։ Վերջը ինչ են մտածում։ Անցած նիստին վարչապետը ասում էր, պետք է այնպես անենք, որ աշխատողների իրավունքները չխախտվեն։ Հիմա խախտվում է։ Էսա։ Դե տենում ենք էլի ինչքանով ա պաշտպանված։ Հա, հասկացանք, մի օր, երկու օր, երեք օր, ինչքան կարելի է, ասենք։ Այդ ամեն ինչը, այդ պարտքերը ո՞նց ենք փակելու, ուզում եմ հասկանամ։ Ինքը մեր փոխարեն կանի այդ ամեն ինչը։ Չէ, բնականաբար։ Գործատուն ա, չէ՞ մտածում։ Դե թող թողեն աշխատենք, որ մենք մեր անելիքը անենք։ Եթե երկար փակ մնա այսպես, աշխատավարձ էլ չստանաք։ Փակ մնա, եթե երկար փակ մնաց, մենք ամբողջ փողոցները կփակենք։ Չենք կարա սենց շարունակենք։